Աղավնատուն գյուղ։ Նենց ա ստացվում, Արտակ ջան, որ մեզ ոչինչ չի կարող խանգարել քեզ ուրախացնել։ Ուղղակի գիշերը դուք դա չեք տեսնի։ Տես, էս սիրուն նվեր ենք բերել քեզ։ Գեղեցիկ, հանգիստ հասնենք ու շնորհավորենք շատ սիրված որդուն։ Ախեցավ հայրիկի մայրիկի կողմից։ Ախպեր, լույսը, սա լույսը դու։ Եվ իհարկե եղբորը, եղբոր ընտանիքի կողմից, ավագ եղբոր ընտանիքի։ Էս լույսը այսօրվա, բարով ես ծնվել, մեծ աղբերն է, էլի, մեծ աղբոր։ Ունես սիրուն անակնկալ։ Դառնալու է հունիսի 15-ը եւ մեր անուշ աղբերը, ում անունը հեսա ուր որը կճշտենք, դառնա մեկ տարով մեծ հասուն եւ լավ ապագայի տեր։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան։ Բարեկամներ, ընկերներ, հարազատներ, մենք հասել ենք Աղավնատուն գյուղ։ Ուղղակի գիշերը դուք դա չեք տեսնի։ Միայն Աղավնատան ապրողները այս ճանապարհը տեղ կբերեն, որովհետև գիշեր է։ Հիմա գնում ենք գեղեցիկ, հանգիստ հասնենք ու շնորհավորենք շատ սիրված որդուն հայրիկի մայրիկի կողմից եւ իհարկե եղբորը, եղբոր ընտանիքի կողմից, ավագ եղբոր ընտանիքի։ Մեծ աղբերն է, էլի, մեծ աղբոր ասածն ենք անում, գնում ենք շնորհավորենք իր փոքր աղբոր ծնունդը։ Հաշված րոպեներ հետո դառնալու է հունիսի 15-ը եւ մեր անուշ աղբերը, ում անունը հեսա ուր որը կճշտենք, կդառնա մեկ տարով մեծ հասուն։ Ընկերներ, արդեն հասանք Աղավնատուն։ Մուտք ենք գործում Աղավնատուն, ոտքներս խերով լինի, միշտ ուրախ առիթներով գանք։ Իսկ հիմա գնանք հասնենք արդեն հասցե անակնկալի, ի վերջո շատ եկանք, մի քիչ երկար եկանք։ Մութ է, արագ չեմ վարում մեքենան, դրա համար էլ դանդաղ ենք տեղ հասնում, բայց հասնում ենք, վստահ ենք տեղ հասնում։ Օ, սիրուն կամարը Աղավնատան մեզ գրկաբաց ընդունեց։ Հիմա արդեն հաստատ Աղավնատանն ենք։ Արգելքներ ճանապարհային պարկած։ Բայց ես ուզում եմ սրանց անուն դնեմ ճանապարհի լեշ։ Ճանապարհի լեշեր կան, որ անխնա քանդում են մեքենան, առանց այդ էլ, օ, թռանք։ Ախ։ Փոքր ինչ ցավոտ էր, այո։ Ուր են մեր բարեկամները, ովքեր մեզ սպասում են։ Դեռ չենք անցել, ահա եկեղեցին, որտեղ ուր են մեր սպասողները։ Սուրբ Աննա եկեղեցին։ Սուրբ խաչը քեզ լինի պահապան, մեծ առաքյալ զավակն եմ քո տան, փոքրիկ դրախտ մեծ Ջավախքում, Արենցին է գովքդ երգում։ Վարդիթեր քույրիկ, ես հիմա Սուրբ Աննայի մոտ եմ։ Հա, հեսա իրանք արդեն իջնում են, հեսա կգան, 2 րոպեից դե կգան։ Դե հենց այդ Աղավնատան աֆիշայի մոտ եմ։ Ինչ ավտոյով են գալի, աղա, սև գույնի Զաֆիրա է։ Զաֆիրա չի, չգիտեմ ինչ ավտո է, սեռի գույնի է, սև չի։ Դե լավ, մենք սպասում ենք, մենք այստեղ պատրաստում ենք մինչև որ կգան։ Ձեր որդիների անունները ինձ ասեք։ Ուրեմն Ռուսաստանում ստեղ մեծ տղես Արմանի ընտանիքի կողմից։ Արմանի ընտանիքի կողմից։ Արմանի, հա։ Ու ծնողների։ Ու հոբելյարի անունը։ Արտակ։ Արտակը ստեղ ա միշտ ելնում, թե ձեր հետ Ռուսաստան։ Չէ, ինքը նոր ա եկել, եկել են հարսանիք, վաղը չէ մյուս օր իր աներձագի հարսանիքն ա, Օ։ Այդտեղ մեր տունն են մնում, էլի։ Արման Արտակ, Արման Արտակ։ Արմանը մեծ Ռուսաստանն ա, մեծ աղբերն ա, Արտակն էլ փոքր աղբերն ա, ում ծնունդն ա այսօր, Աղավնատանը։ Աղավնատունը նկարեցիր, Վարդան, աղավնիներով գեղեցիկ։ Դե լավ, դե լավ, մենք պատրաստում ենք, կապի մեջ լինենք։ Լավ, ահա շատ բարի, դե սպասում եմ։ Լավ, ամեն ինչը իր տեղն ունենա, էլի, էսի խոսքը իր տեղն ունենա, չէ՞։ Նույնպես էլ իր տեղն ունենա։ Հետո ամեն ինչ կարգին է։ Կրակ այրիչս իր տեղում լինի։ Էս սենց։ Ճիշտ է, ճիշտ է։ Էսի կրակ այրիչս։ Կա սալյուտ են կրակում ձերոնք։ Չէ, չէ, չէ։ Այդ դուք եկեղեցում, անցել եք, Եկեղեցին ընդ է, եկեղեցին ընդ է։ Գնացեք։ Մենք եկեղեցու եկեղեցու մոտը պիտի մտնես պրյամո։ Դե գնամ մտնեմ։ Դե իրար հետ գնանք։ Եկեղեցու մոտ, Իրար հետ ենք գնում, մի րոպե։ Ախպեր, քո հետևից եմ գալի։ Կապույտ ավտո ա եկել մեր հետևից։ Դե ուրեմն մետա, չգիտեմ, մեր հարսի ախպերն ա։ Հա, կապույտ Opel ա եկել։ Գնանք նրանց հետևից, հետևենք նրանց։ Ուրեմն դրանք իրանք են, հա։ Խառն է իրավիճակը, ուշանում ենք արդեն, Արտակը հնարավոր է ջղայնանա մեզ վրա, բայց ես ինչ անեմ։ Ոչինչ, մենք լույս ունենք, ունենք Վարդան լույս։ Այո, ունենք լույս։ Հəl տենամ ուր գնաց մեր Opel-ը, հեն ա Opel-ը։ Մենք հետևում ենք Opel-ին։ Հիմա ուրիշ մեքենա էլ պետք է գան, ուրիշ։ Լավ, դուք գնացեք, կգան հիմա երևի։ Դե հեն ա, իրանք Opel-ով են, Opel-ով գալիս են, մի հատ է Զաֆիրա է մեզ հետապնդում։ Մի խոսքով բոլորով գնում ենք Արտակին ուրախացնելու։ Արտակը հələ եկեղեցին ինչ սիրուն ա Սուրբ Աննան։ Հա, այդ Սուրբ Աննայի մոտով ենք անցնում։ Անցանք Սուրբ Աննայի մոտով։ Հիմա գնում ենք Արտակ աղբոր մոտ։ Արտակը ոնց է տրամադրություն, քանի տարեկան է դառնում։ 42, շատ լավ տրամադրություն։ Օ, ուժեղ է էլի, ուժեղ 42 աղբերը։ Մի քիչ Դե ես հեսա կլուսավորեմ ընդ, լույս եմ տանում հետս։ Չգիտեմ ինչի է անջատել լույսերը, 2 ժամ առաջ անջատել են։ Դե լավ, ոչինչ։ Պատահում է այդպես։ Մենք հիմա գնում ենք կապույտ Opel-ի ուղեկցությամբ, գնում ենք անակնկալ անենք այնտեղ, որտեղ հիմա լույսերը տարել են։ Չեք տարել լույսերը մեր Արտակի ծննդի օրով, բայց հենա տես փողոցային լույսերը կան։ Հենա կաղա ռուբիլնիկը չեն միացրել։ Չգիտեմ, Վալասոկ է գցել ինչ է։ Տեխնոլոգիա։ Չգիտեմ ինչի են անջատել։ Սենց կարանք եթանք արդեն ժողում ես, լույսերը անջտած разведывательный центр։ Օրը հասանք ախպեր։ Հա դուսը մարդ կա, հələ ով իրանք չեն էլի։ Էս մեր ավտոն կայնացած դուրս երևի։ Ինչ ավտո է։ Ռուսկими номерами, այն ավտոն, որ ես տեսել եմ։ Ռուսական 007։ 007, да? Агент 007։ Դե մի поехали тогда։ Դուսն է, ախպեր։ Դուսն է, բաց դա էլ չգիտեմ ինչի հոսանքներն անջատել։ Ախպեր, դե այդ հոսանքները չեն էլ գալու, մենք ունենք լույս։ Վարդան, զարմացրու բոլորին։ Չես կարողանում ինչ։ Հա? Դուրս մի ձեռքից Վարդան, всё, взял, да? Դե սաղս իրար հետ պետք է վզանք։ Վզացինք։ Ադինոկի վզոց պետք չի ստել։ Ладно, поехали մի։ Գնացեք, հաջողություն։ Հաջողություն։ Սպիտակ շորովներ, չէ, Արտակը։ Здоровый։ Лисий друг наш։ Իրանք էլ են մեր հետ։ Բողոյ ախպեր, էս ի՞նչ է կարե։ Սուղուրը օհոգին ախպեր, ես վախենում եմ, արա։ Աղավնատանը մեզ նեղություն չտա։ Որ ինչքան շատ են, բարև ձեզ։ Էդ ի՞նչ է, երաժշտություն, հա։ Բարև ձեզ։ Ազատ։ Որ նկարին պոպուլյարնի կդառնա, բայց Հա, հələ տես, հələ տես կդառնաս։ Լսի, բանը դներ էլի։ Ես շատ գիտեմ, որը դնի Վարդան։ Դնեմ, ես էսի։ Դե էսի դրեք։ Դրու։ Բարև, ում չեմ տեսել։ Պոպուլյարնի ենք դառնում։ Ախպեր, հեն է լույսը։ Դե ուզում եք լուսավորեք, ախպեր։ Դե հեսա, երաժշտություն ունենք, Հա։ լույսը մեր մեջ լինի, գնանք առաջ։ Չէ՞ որ մեր Արտակ եղբոր ծննդյան օրն է, կռուզակով եկել է, հասել է Հայաստան։ Գնում ենք շնորհավորի։ Դե ում ձեռքերը ազատ է, ծափ թող տա։ Նենց ա ստացվում, Արտակ ջան, որ մեզ ոչինչ չի կարող խանգարել քեզ ուրախացնել։ Նորից տարին գլորվեց, ծնունդի դմում էր վառվեց, վարդում մեկական համար։ С днём рождения, ունես։ Նորից տարին գլորվեց, ծնունդի դմում էր վառվեց, վարդում մեկական համար, բարով եկա։ Հələ տես ինչքան մարդ ա եկել, տենում ես, ախ լույսը չի թողում որ տենաս, հələ Վարդան ցույց տու, էս բոլորը եկել են, քեզ բոլորը շատ են սիրում։ Մարդիկ էլ կան չեն եկել, դրա համար եմ ես եկել։ Մարդիկ, ովքեր քեզ շատ-շատ սիրում են, առողջ լինես, լավ լինես։ Ուսը սերդ անպակաս։ Ասեմ ում կողմից, հա։ Քո մեծ աղբոր, մամայի պապայի։ Մեծ աղբերն, հա։ Արման, привет, друг։ Привет, здравствуй։ Աշտերդ լույս լինի, անուշ աղբեր եք ունեցել, դե մատ երազանք պահի։ Հա, երազանքը պահի, սենց, քաղցրությունը դուր ես էսի պահեմ։ Մի։ Անցան այս կողմից նկարի թո Երևան ժողովուրդ։ Էս երկու հատ ենք վերցրել, հա։ Հա, отлично, отлично։ Էսի վերցրու։ Էս քաղցրությունը լավն է, չէ՞։ Էս են քաղցրությունն է, որ մաման պապան միշտ տվել են, ախպերդ էլ քեզ նայելով այս քաղցրությունը զգացել է միշտ։ Իսկ հիմա, բարեկամ, նա տես էս սիրուն նվեր ենք բերել քեզ։ Ո՞վ է գալի գրկի որ։ Ո՞վ է գալի գրկի, մեր Արտակին։ Վախեցավ։ Բա շնորհավոր։ Լիքը սեր ու հարգանք ախպերս քեզ։ Ո՞ւր են պոպուլյարնիներ, եկեք գրկեք մի հատ, եկեք գրկեք։ Вот պոպուլյարնի ձևուշկի։ Դե մի հատ սենց բան արա։ Պոպուլյարնի որ դառնաս։ Եկեք։ Եկեք շնորհավորենք մեր հոբելյարին։ Артём, вернись! Артём, ты куда? Շամպայնը պայթացրել է, լույսերն եկավ։ Հələ ոնց է խառն, շփոթվել է։ Արտակ, ты что, շփոթվեց է, да? Да? Ախպեր, լույսը, սա լույսը, դու ես լույսը այսօրվա։ Բարով ես ծնվել, քեզ բոլորը շատ են սիրում։ Շնորհավոր։ Видишь ли, как тебя любят все։ Էն ինչ պոպուլյարնի ձևի քսիր։ Որտեղ ես տեսել կարեմ մստեք քսեն։ Կամ քթի, կամ մստեք, կամ։ Հարսանեկան երգ է միացել։ Բաբա, վաղը հարսանիք ենք։ Դա, конечно, ով է վաղը այդ բանն անում։ Ստե է անողը։ Հարսիկը։ Հարսիկը, ագեձե փեսա, փեսա, брат, դու պրոբլեմ չունես։ Այ հարսը փեսա է, խաթր են լույսը գոնե թող։ Ափսոս, հա, թե չէ։ Վաղն է հարսանիքը, հա։ Հա ջան։ Չէ, չէ, ես պետք է գնամ։ Ты знаешь, я Եղեգնաձոր պետք է գնամ, էլի։ Աղավնատանը շատ լավ է, բայց այնպես է ստացվում, որ մենք միշտ պետք է գնանք Եղեգնաձոր։ Վարդան, զգում ես, չէ՞։ Ուր էլ գնաս, վերջում գնում ես էլի Եղեգնաձոր։ Բոլոր ճանապարհները տանում են Եղեգնաձոր։ Գնում ենք մենք։ Հա, գնացին, ասում է գնացին։ Ազատ էր անունդ։ Ազատ, брат, Ազատ, ես քեզ հիշեցի, որտեվ անունդ даже հիշա, էդի редкий момент է, брат։ Ես դες չեմ կարող հիշեմ, ջոգիր։ Թանկեր տուն ախպեր։ Ախպեր, չէ, չէ, դուք մնացեք, անուշ արեք, ուրախացեք, մենք էլ գնանք, պետք է Աբրիս ախպերս, Աբրիս։ Դες իմ հրեղեն մեքենան հանեմ, դու քո հրեղեն Opel Zafira-ն բեր կանից էր տեղը։ Opel-ները տարբեր տեսակի են լինում, երբեմն Zafira էլ կա։ Zafira-ի հանդեպ ես ժամանակին թուլություն էի զգում, շատ եմ առել, հետո փոշմանել եմ, որ առել եմ, բայց դե ինչ, արդեն առել էի։ Մի խոսքով, ընկերներ, լայքեք, բաժանորդագրվեք եւ Նման խնդիրները, տեսեք, օրինակ լույս չկար, չէ՞։ Մարդը եթե ուրախ է, չի սպասում լույս լին։ Հա, բացել ենք բագաժնիկը։ Դա Վարդանն էր արել, բարեկամս։ Վարդան, էլ չես բացել ու չես փակել բոգոժնիկը։ Նստանք ավտո։ Ты понимаешь, багажник открыть им нельзя варить մեքենա։ Ну да, брат։ Будь осторожным։ Ասածս ինչ է, լույսը լինի մեր մեջ, մեր հոգիներում, իսկ այս լույսը, որ վառել են, այդքան էական չի։ Լուսավոր եղեք։ Լայքեք, բաժանորդագրվեք, տարածեք, թող տարածվի այս տեսանյութը, լույսը շատանա։ Լույս բերելու մի տարբերակ առանց պրովոդի։ Поехали, ребята։ Всего хорошего։ Խաղաղություն բոլորիս եւ խաղաղությունը սկսում է հենց Աղավնատնից։ Աղավնատուն հարգանքներս, մենք լքում ենք ձեր գյուղը ու գնանք Եղեգնագյուղ։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան։